պետք է սահմանել, նաև նշեց, որ դրա պատճառներից մեկն այն է, որ ի տարբերություն շատ այլ դեպքերի ցանկություն ունի ոչ թե որոշման եզրափակիչ մասը հրապարակել, այլ ամբողջ որոշումը, իսկ երեք բավական հագեցված շատ ծավալուն նիստեր եւ դա էլ ողջամիտ հիմնավորում կարող է լինել, նորից ասեմ, ընկալելի է, բայց ամենևին ոչ ցանկալի, բայց ստիպված ենք դատարանի որոշումը իգիտություն ընդունել եւ հիմք ընդունել, որ վաղը ժամը 15:00-ին է հրապարակվելու այսքանը։ Մենք վերահաստատեցինք մեր բոլոր պնդումները, մենք վերահաստատեցինք ինչպես մեր հիմնական պնդումը, որ կալանք առհասարակ չկիրառվի, անձազատ արձակվի առանց այլ ընտրանքային խափանմիջոցների, նաև պատրաստակամություն հայտնեցինք մեր կողմից նշած բոլոր 4 խափանմիջոցները առանց ինքամ համակցության մեջ կիրառմանը, տնային կալանք, նույնիսկ տնային կալանք, վարչական հսկողություն, որը նշանակում է ինչ-որ անձանց հետ շփման արգել, գրավ, երաշխավորություն, երեք տեսակ։ Մենք խնդրեցինք դատանին այդ բոլորը դիտարկեն։ Իսկ քննիչը ցավոք սրտի չէր փոխել իր դիրքորոշումը եւ առարկեց անգամ տնային կալանքին։ Այսքանը, շնորհակալություն։ Դժվար է բավարար կոչել, բայց շատ անբավարար էլ չէր, այսպես ասեմ։ Ու ամեն դեպքում մի քիչ այսպես վատառողջ եւս եղել է գիշերը, հետո քչից շատից կարգավորվել է։ Ամեն դեպքում մեր կողքը նստած, կարծեք թե նորմալ է։ Այս պահի դրությամբ այլ տեղեկություն չունենք, այսպես։ Դե ասեցի, վերջացրեցի էլ, խոսելու բան չկա, շնորհակալություն։ Մերի, արդեն։